Vai, Helen, մենք ընդիմա դիրենք, իա լուրջ, բայց ուր էիք էլի։ Այդքան է, ինչ մենք կարող ենք անել Արմեն Աշոտյանին, օրինակ ապօրինաբար բանտարկել են Արմեն Աշոտյանին բանտից անելու համար։ Այն Ադրբեջանի դրոշով մի հատ ցած բանտիկ անենք, ուղարկենք Ադրբեջան, դուք իրանց հետ լավ եք զգում, գնացեք ապրեք։ Եթե մի շապա դուք իմ նման անուղելի լինենք, մենք Նիկոլ չենք ունենա։ Հիմա ես ի՞նչ խորտամ, ասեմ, այս մի տառը սենց մի գրեք, այն մի տառը նենց գրեք, չէ, որովհետև մեկ է, բոլոզեցին բռնեմ, բռնելու են։